անցնելը, ուզում եմ ողջունել Հայաստանի նոր ընտիր մարդու իրավունքների պաշտպանին եւ հաջողություն մաղթել նրան հետագա աշխատանքի ընթացքում։ Մենք ակնկալում ենք, որ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի արդյունավետությունը գնալով ավելի կբարձրանա եւ կօգնի նաեւ Հայաստանի Հանրապետության պետական իշխանության մարմիններին բարձրացնելու երկրում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը։ Համեցեք Տիկին Գրիգորը։ Շնորհակալություն Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, շնորհակալություն նախ հրավերի համար։ Կարծում եմ, որ սահմանադրությամբ մարդու իրավունքների պաշտպանի մանդատի լավագույնս իրականացման համար համագործակցություն իշխանության բոլոր ճյուղերի, ներառյալ գործադիր, օրենսդիր և դատական իշխանության մարմինների հետ ունենալու է կրելու է այն երաշխիքի, կարևոր երաշխիքի բնույթը, որը պատրաստում են պաշտպանի հաստատության ներքո օգտագործել և ծառայեցնել իրականում մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության առավել լավ իրավիճակ ստեղծելուն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Գրիգորյան, հարգելի գործընկերներ, իհարկե մենք հիմա խոսում ենք մարդու իրավունքների նորընտիր պաշտպանի ներկայության առիթով, բայց քանի որ խորհրդանական քննարկումների ընթացքում նկատվեց եւ շեշտվեց, ես էլ եմ ուզում արձանագրել, որ մենք ունենք նաեւ այսպիսով մի նոր աննախադեպ երևույթ Հայաստանի Հանրապետության Երրորդ Հանրապետության Պատմության եւ Մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի գոյության համար։ Առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնավարել է մինչև իր ժամկետի, պաշտոնավարման ժամկետի վերջին օրը։ Նախկինում մենք ունեցել ենք 4 մարդու իրավունքների պաշտպան և նրանք բոլորն էլ իրենց մանդատի ժամկետը չլրացած հրաժարական են տվել, և սա կարևոր արձանագրում է սրանից բխող ակնհայտ և ոչ այնքան ակնհայտ հետևություններով։ Պարոն Անդրեասյանը ով նախկինում մարդու իրավունքների պաշտպան եղել, ներկա է, և ուրախ ենք նաև պարոն Անդրեասյան, որ ձեզ տեսնում ենք կառավարության կազմում։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկեր։